ներկայացված են երկու նախագծեր, սիմուլակրում որագրով, որը մենք հիմա տեսնում ենք, իրենց ներկայացնում է 17-րդ դարի հանրահայտ արվեստագետ Յան Վերմեերի մարգարտի ականջով ստեղծագործության իմ մեկնաբանությունը, այսպես ասած 33 մեծ նկարիչների ոճերով։ Ես փորձել եմ յուրաքանչյուրի տեսանկյունից տեսնել, ընկալել և ձևափոխել այդ աշխատանքը։ Սիմուլակրում նախագծում նույնպես կա անիմացիոն մաս, այս կտավների անիմացիոն տարբերակը, մենք կտեսնենք նրանց ձևափոխությունը մեկը մյուսի շարժապատկերի միջոցով։ Եվ այս անիմացիայի համար երաժշտություն գրեց իմ ընկեր կոմպոզիտոր Վահան Արծրունին, որը պիտի կենթանի կատարմամբ մենք տեսնենք, ներկա լինենք, կամերայի նվագախումբ է կատարելու, 30 հոգի պետք է լինի կատարողների կազմը։ Ցուցադրվելու են պոստֆրակտալների շարքը, ինչ է դա իրենց ներկայացնում։ Ես բավական տարիներից զբաղվել եմ, կարող եմ ասել առաջիններից եմ, զբաղվում եմ համակարգչային արվեստով, և կա մի ուղղություն, որը ես կարծես թե ջատագովներից եղա, Հայաստան բերեցի, ֆրակտալ արվեստ է կոչվում ուղղություն, որը հիմնված է մաթեմատիկական ոչ ևկլիդեսյան տեսակների վրա։ Եվ պարբերաբար զարգացնելով այդ ուղղությունը, ես կարծես թե հասա նրան, որ ցանկացած սինթեզել այն զուտ գեղանկարչական մեթոդների հետ, արդյունքում ծնվեցին արդեն պոստ ֆրակտալներ, այսինքն ֆրակտալներից հետո արված նոր նրանց ձևափոխությունները։